Բարձր, ես Եսայան Գայանն եմ, ես այսօր կներկայացնեմ Աթաբեկ Խնկոյանի «Մեղուն ու լուսին» բանաստեղծությունները իմ նկարների միջոցով. Պզան, պզան, պս, պզան, պստիկ, մեղուն, տս, տզան, դաշտ ու հովիվ կշրջեն, բարձր սարեր կթրջեն, Սուսան սմբուտ կխմեն ու ոտքերով թապամաս, փոշի առած տում կգաս։ Լուսին, լուսին, լուսերես, ինչքան սիրում կլորես, լույս ես տալի գիշերով, քո բարբառում շերով, սեսյուն։